շրջանը դուք գտնվում եք ամդասով ալիքում, շորջը 1000 անգամ կներեք, ես երեք չկորացավ վիդեո կցեմ, հներեք որացին վիդեո կարամ կցեմ, բայց ներողություն մեկ էչ անդմանը, հավար մար չեր ինձի, ոտև երեք տեղ կնացի է, ժողովրդյան, ու շոտ է կատուն, Շորջան, այսօր հիմա ասես մի քիչ հարմարացրել եմ, որ վիդեոն կարեմ, ասես մի քիչ մտնեմ տանը երև կա, Շորջը, որ վիդեոն կարջ չտևի հանկարծ, մտնեմ տանը երև կա, մի քիչ խաղանք, որ հանկարծ վիդեոն կարջ չտևի, ասես մտնեմ մի քիչ հեչոտ մեջոտ տամ, սարետ իսմ թանեմ, Ժողովրդյան, կելեք այս վիդյոյիտը կարսնենք 10 լայկ կամ 5 լայկ, կելի մուս վիդյոն ու այգի ռեցինք, Ժողովրդը բանը հելմատ գրեք, նամ դուք շատը ռեցինք եք ուզում նկարան, թե ուտի մատում ռանք մանգրը գրեք է լի, որ աշխան եք ուզում նկարան, գրեք այդ աշխարես կնկարան, կամենա կամեն գերոչս էտ միատ, գրեք իմանամ էլ ժողովրդյան, Սե որ ասեմ մտել էի ու մորդ է անում բեսամ ժողովրդյան, են որ ոսի մեկ իկս տեղ այդ, այդ մորդ է այդ մորդ է, որ չելով համիտ այկում միկս կլիկ, ժողորդը չի գիտեք միկս կլիկ ինչ հա, այդ որ վերև եք անում չի խեպում այդ եմ միկս կլիկը, նայք, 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 բիկ, սա երկու ատը խեջոտնամ, նեմ կորամ լելի, խպեմ, ժորդ ես իմ վիդյոյի բանրվա մեկարում, ստե ստոպ բան չի կատալ, ուղ ինչ սիրուն էր ժողորդ լասեք, իմա չգիտեմ հիս մի քանիրը դիգիլով ես լավ հեջոտ չի էթում, ես վապրը չի էթում, ու լավ մեր հեջոտ ու էց սիրում, Սետն էր սիյուն ապեսան, ուվ, սիյուն էր, ինչ մարավ, այկ ու, զայջի, մի պադրոն, այդով գլխիստով ստեմը, ու այկ ու չասերի մի սկլիկ, միկ սկլիկ, որես երկու կայրակա խախումը, առապ, որդս մի քանրը չէ մտնվվվ արդեն, Երեք չէ, երեք չառաջի որը չէ, մի տոնակ, որ վիդյո չենի կարում, մի տասի եկոր չէ մտվվվ ժողովրդը, ու խաղարսնցոտը կորձրել եմ, զլավ մոտելը նորման եք մայջա, ժողովրդը, այդ երեղը չգիտեմ, նա կարամ այդ չտեմ, Ներ ռսկ իրան լկանգել է, ռս, տղպել ուզում են ես ձոտ են, ու, ու բոտ չեմ ես, լավ գնացինք, ժողորդ ու ազում են ասոք են իրանան, ուզում եք, սուստեմ, այկ, են ասոք են արտացին ասոք այան ժողորդյան, կնոպք են, ոնցոտ է կարը, չէ, կարասուն Դե աշմ ուշում հատել է, նայք, կայք չլավ, նայք նեք ռողորդ, այկ հրդ է, գնա, շորդը, գիտոզ մենք սրիմ անեմ, դի հասրեք հարբաժանորդ, չի գտեմ ես ոնց ենց թարիմ անմ ժողորդ էդ, Մատ տղակա յութուբերը ասումա հավոր բաժոնորդից է ստրիմ անում, կամ ինչ-որ ծրագիրկ է, ծրագիրկ խաշմում է ծրագրով ստրիմ եմ անում, հելով մատ այն երջես կարծնամ, նա մետի ոնս ստրիմ անում էլի, ստրիմ մտնեմ, նամ շուտ ալը ստրիմ մտնեմ ես իմ ալիքով լեմ, չգիտեմ, ժողոր կրեք հասկանամ էլի,
Nek ինչ մամ ջոր, nek nek nek. Ուֆ։ Էվոր իմ մասուրքեն ջողուրն 3 էր, չէ 3, չէ 3, չէի կարա։ Համ ոչ վիզոն կարե, ոչ էլ մտնեի խաղ։ Մի չեմ հիշում ջողուր Դեվիդը այսօր էր։ Թե 3 էր։ Երևի 3 չառաջի օրն էր, որ մասուրքեն բան անջը ճանրեցի իմ հեռախոսի համար։ Հիմա նասուրկը անգի, թե նասուրկը վեր էր մեջոտ, թե ձին բանը նեք մեկ էր, չէ, լավ եսում է շիկան խաղայի, հիմա սենց ավիրում եմ, ես չի դերա, աջը պինգ են նավոտ, այքը։ Ժորսը մի 2 հատը խեջոտամ կամ 3 հատ ու արդեն բրծնեմ վիդյոն, որովդև երկար վիդյոն չի տևի էլ ինձ շատ։ Ի վիդեոյի ծրագիրը վատն է, եպես թե մոբիզոն քաշեմ, որ մոբիզոն քաշեմ։ Այ քզնաժի մարեցի ու պիկով։ Յո, հոպ։ Այ քզնաժի։ Ժորը եկատ խեջոտամ ու արդեն վիդեոն վերջացնենք, որտև կողը նյամիտ անջուտել վիդեոն։ Համատ 3 հատ հաճ, հենց վերջում բայց համատ 3 հատ հաճ ուտամ, չի է իթյում անա, կանեք, սի մեկ, այկ վերջին չի կարաց ախվեմ, բայց սինա պտք մա դվուխ ուտամ, ուրա, կանա, այկ հաշի ենք հաշվում ժողում, Սը չենք աշմ ոտը բան ունչ են պորտվեցի։ Հետևս այս, հետև են դնդրում մուրա դրում, կողը սաբիրում, սիր են։ Սի բոտա երևի, վերինի բոն նահաստա բոտա։ Նայդը ժողորդ, ես նասուրկին էր հոցուր վատը։ Հանչը ես նասուրկին էր հոցուր վատը։ Մի օր խփ, մի օր հետո մա, մի օր չհետո մրես չալում։ Մա պետք է ձեռս առնի, որ կանամ լավ խաղամ։ Ուֆ։ Սաներ։ Այ քոսի փող գնաց, բայց քիա փողը չեմ նա միրը պե։ Ինչից կարող լինի սա։ Այա։ Երևանը չա, քնի ժողով։ Մնաց մի հատ։ Այդ չրս ռոնալդո դնյասը մարա մեկա չես կարա ռոնալդո իմ չտի եղպես։ Իէ։ Հրա գնա աշի զաժիմ չիք առա, զաժիմ չիք։ Ներկու պադրում չիք։ Նավ սենց եսի անեն յողոր երևի։ Միատել։ Այքը։ Լավ շորջ են անցորվ։ Չի է իտմ խեջատի մոտ։ Սկորալին չի կտեմ իտի։ Հրեն իրպե մատ եսի փորձը միտը չէ լավ։ Հաչը։ Թե չոտ էիթմա, բայց կես էիթմ, միրը կյողոր։ Այս ես նեկ, ապլը, այկ հրը, ախյամ ես մի քանր ես ջոսիկով խաղոմ, ժողով ուտ, չից կարոր է, ոս ես ջոսիկ եմ մի գիճանում, լայբ ուշեմ սենց ենք ամետ մամ, զաժոտ է լավ, լավ ուղ ուտ եմ, չի է թու մեջ ոտ, տվ, Հանի որ դավունի է խոս գիտերն է, նսնց կան գել։ Հեշ իչ պինկը սինած մոտ արա։ Հանցոտ է։ Չգիտեմ ժողորդ էլ է։ Ուրա մարդ կա։ Ժողորդ, ես մի քանալ ասին, որ կլան բաց եմ։ Պես նոս թվումա։
Ես ինչքան որ մտնում եմ խաղում եմ, փող չի տալու որ կնամ բացեմ։ Լավ ընդ որ յոգուրտն։ Կողը կարանը չլնիալ։ Ադե ներս կիրակ է, կեքսը։ Ավելի հել մի դպեկ ողոս ես այն յոգուրտ։ Կանյեք ասես։ Այ կճացում։ Եսի իմ կիչ սնցրը սարքեմ լը։ Այլան։ Հետ փորձեմ յոգուրտ ունեմ։ Вообще, чьи этим хотят? Он с тех пор это, только час и миг. Миг, слово миг. Чего он отдрядил? Это? Лаве, ви эси сэнс, пацаны, зовы, пасенс. Рамиро пели, каник. Ради особо я не раскидал. Каник. Հաղեմ բել ջոսի կանը վերջեսի մեկ, մեկ եսի մատը դպսկը դվուխով պեմ, ես մեկը դվուխով։ Եարես սաժիմ չիք են առասրանք։ Մեկ, մեկ, մեկ։ Որեսի ժերը չի դեռ ավոնց որդը ջողը որդ։ Նորդե ոնց խպմ եմ, բան չի ետում։ Չի էթում։ Կղպեմ։ Ադե։ Շատ եմ կնոպկեմ։ Ուգրսանք է, խեջոտ չի էթում։ Հախի եմ ջոսի կանում, որը շտև կողխեց մի բա։ Հախի է կողխում։ Նա եվ ես ենց անենք։ Ուրա։ Կանիտ։ Երոտ կանիտ։ Ուրը ոնց։ Ու ոտ ուսի խողում ալել միրը պել։ Այս ես երևի դե։ Ակե նա է։ Երևի։ Ուս է պետ մորդ է անումամ։ Ի այս է կիլ ես տարավ։ Վերջ ես իսենց։ Եմեկ ուրա։ Լավ ժողուր են, այսօր ես քաններ, սենց մի գիչ մտամ խաղացի, ձերս բացեցի ժողուր ջան, հեն ժողուր ջան, բականներ այսօր ես քաններ դեմ, զվասի վիդոն կարջտևի հանգարծ, դեն ժողուր ջան, աջողություն, կանդիպեն գերևի թե, չգիտեմ էլ է եպ կանդիպեն գերևի թե, Հեն ժողորդում կտնում եք անդավ ալիքում, ժողություն, հադի մենք միտոներին թասկում, դե ինչ պակաները։